Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում ձեզ։ Ըստ մամուլում տարածվող տեղեկատվությունների, նոր պաշտպանության նախարարը հրամայել է ոչնչացնել բոլոր այն ազերի զինվորների, որոնք կփորձեն խախտել Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Իսկ ինչ էին անում նախկինում։ Նախկինում հրմշտում էին իրար ոչ մի կրակոց, բանակցում էին ադրբեջանցների հետ, ադրբեջանցները շարունակում էին այդ ընթացքում առաջ գալ, դեռ մի բան էլ ծեծել հայ զինվորներին, նաև այդ ընթացքում եղան շատ դեպքեր, երբ հայ զինվորներ զոհվեցին, վիրավորվեցին ծանր։ Մի խոսքով գալիս մտնում են պետական սահման, երկրի թշնամին, դեռ մի բան էլ իրենք են կրակում, իրենք են սպանում ու մնում նույն տեղում կամ ավելի առաջ գալիս։ Հիմա ոչ, սպանել բոլոր այն ազերի զինվորներին, որոնք կփորձեն մտնել սահման, ոչ թե կմտնեն, այլ կփորձեն։ Այս դեպքում պետք է հենց այս վարկյանին հրետանին գործի գցել եւ 1000 ազերի զինվորի ոչնչացնել Հայաստանի Հանրապետության սահմանի ներսում։ Դա մեր սահմանն է, դա մեր հողն է եւ իրենք այդտեղ լինելու որևէ իրավունք չունեն։ Սա ազգային անվտանգության խնդիր է, նաեւ սա պաշտպանության նախարարության կարևորագույն խնդիրն է ներկայիս պահին, ուղղակի ժամանակին կար գերիների խնդիր, հիմա էլ կա, բայց այն ժամանակ ասում ենք, որ լավ չկրակենք, գերիների խնդիրը գոնե լուծվի։ Չկրակեցին, խնդիրն էլ չլուծվեց։ Գերիները ըստ էության Ադրբեջանում գտնվում են բավականին նորմալ վիճակում, կարմիր խաչ կազմակերպությունը միջազգային հայ գերիների շատ լավ է նայում Բաքվում, եւ Բաքվից վերադարձած բոլոր գերիները ըստ էության հիմնականում եղել են լավ վիճակում, բացի պատերազմի ընթացքում ստացած վերքերը, իրենք գտնվել են իրենք գտնվել են լավ վիճակում եւ ապահով վերադարձել են Հայաստան։ Հիշում ենք նախկին իշխանությունների ժամանակ, երբ գերին վերադառնում էր Հայաստան, նա ունենում էր տարբեր առողջական խնդիրներ, գերու մասնակցության տեսանյութեր էին նկարանում ազերիները եւ դա տեղադրում համացանցում, թե ինչպես են ծեծի ենթարկում, խոշտանգում պատերազմից։ Հետո այդ ամեն ինչը վերացավ։ Իհարկե ադրբեջանցները եւս սատկելու են թուրքերի հաջորդականությամբ կրակների մեջ։ Ադրբեջանում եւս ընդանում են մեծ հրդեհներ, ադրբեջանի նախագահը եւս խնդրել է իր բարեկամ պետություններին աջակցել փրկարարական ինքնաթիռներով, որոնք դեռևս ադրբեջան չեն եկել, եւ ինչպես թուրքիային, այնպես էլ ադրբեջանին դեռևս օգնություն չեն տրամադրում։ Թուրքիային օգնություն է տրամադրել Ռուսաստանը, օգնություն է տրամադրել Ուկրաինան եւ բնականաբար ելով, եթե ոչ Ադրբեջանը։ Եթե Ադրբեջանն էլ օգնություն չտրամադրեր Թուրքիային, ապա 44 օրյա պատերազմի ընթացքում Թուրքիայի մեծ աջակցությունը պատերազմին կլիներ անիմաստ թուրքերի համար։ Ըստ էության կարելի է համարել հետեւյալը, որ 44 օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանն է աջակցել Թուրքիային, քանի որ այդ պատերազմում Թուրքիան էր կռիվ տալիս, կողքից Ադրբեջան ուղղակի նայում էր։ Սա եղել ամբողջ իրավիճակը։ Եվ այսպես ուշադրություն, ինչպես որ Թուրքիայում, այնպես էլ Ադրբեջանում չեն կարողանում հանդարտեցնել կրակը։ Ադրբեջանական փրկարար ջոկատները Թուրքիայից ետ են վերադարձել Ադրբեջան, որպեսզի կարողանան իրենց երկրում կրակը մարել։ Իրավիճակը պայթունավտանգ է, նրանք փորձում են փրկել նավթամուղները եւ նավթի հանքերը, այդտեղ իրականացվում է մեծ ծավալների հսկողություն, որպեսզի կրակը հանկարծ նավթաբազային չհասնի։ Իրականում կա մեծ վտանգ, Ադրբեջանը կարող է օդ թռչել ամբողջ Բաքու քաղաքով, եւ հիմնականում պետք է արձանագրել հետեւյալը, որ ադրբեջանցների մեծամասնությունը բնակվում է Բաքվում, իսկ Բաքուն վտանգավոր գոտի է այս ժամանակահատվածում, Բաքվով են անցնում խոշոր նավթամուղերը, որոնցով հոսում է տոննաներով նավթ, իսկ շոքերի հետևանքով ամեն վարկյան կարող է նոր պայթուն լինել, ինչը Ադրբեջանի համար կլինի իսկապես կործանարար։ Ադրբեջանը նաև մեծ վտանգի տակ է, Ադրբեջանի Բաքու քաղաքը գտնվում է եւ երկշաշարժների տակ, եւ հրդեհների վտանգն է մեծ, եւ իհարկե ծովափնյա քաղաք է, եւ անընդհատ լինում են ջրհեղեղներ, ափամերձ տարածքները հայտնվում են ջրի տակ մի քանի օրով, եւ միգուցե ջուրը վերջնական ծածկի Բաքուն եւ վերջապես մարդկությունը ազատվի նման մարդասպաններից։ Ադրբեջանական փրկարար ջոկատները ժամանեցին Ադրբեջան, ինչ արձանագրեց հետեւյալը. Ոչ պակաս վտանգավոր է
Ադրբեջանում եւ մասնավորապես այն տարածքներում, որտեղ այս պահի դրությամբ ջերմաստիճանը շատ-շատ բարձր է, Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կողմից գրաված տարածքներում էլ կա հրդեհավտանգ իրավիճակ, քանի որ այնտեղ անընդհատ պայթուններ են ականներից եւ այդ պայթունների հետևանքով նաեւ եղել են հրդեհներ, եւ եթե դրանք շարունակական բնույթ կրեն, ապա անտառները վտանգի տակ են։ Այս տարի հրդեհները որոշել են ոչնչացնել չարագործներին Ալիևին եւ Էրդողանին եւ այցելել են նրանց անժամկետ եւ որևէ միտք չունեն հեռանալու։ Ադրբեջանը ոչնչացվելու է այսպիսի հրդեհներով։ Թուրքիայի կեսը այլևս գոյություն չունի, այրվել են բոլորը, շարունակվում են այժվել, կրակների մեջ են, եւ Էրդողանը չգիտի ինչ անի։ Հայտարարություններ է անում անիմաստ, խոսում է ինչ որ ահաբեկիչների մասին, որոնք կարող են կազմակերպած լինել այդ հրդեհները, խոսում է քրդական խմբավորումներին բռնելու մասին, խոսում է, որ արդեն իսկ իրենք բռնել են իսկական մեղավորներին, բայց հրդեհները շարունակվում են Թուրքիայի շուրջ բոլորը։ Խոշոր քաղաքները, որտեղ չկա անտառ, գտնվում են հրդեհի մեջ, իսկ սա ինչ է նշանակում, որ հրդեհները չեն գալիս անտառներից, հրդեհները ուղղակի գալիս են հենց այնպես, առանց որևէ պատճառի, պատճառը մեկն է, իրենք արել են հանցագործություն մարդկության դեմ եւ իսկապես հրաշքով այսօր պատժվում են, պատժվելու են մինչեւ այնքան, երբ վերջնական ուժեն այնքան, ինչքան որ իրենք են տուժ հատուցել մարդկությանը։ Տարբեր երկրներից բերված հրկարարական ջոկատները ուղղակի ձախողել են, իրավիճակը գտնվում է պայթունավտանգ, շարունակվում է մնալ նույն ձևով, որևէ փոփոխություն չկա, որևէ օջախ չեն կարողացել միջև վերջ մարել, եղել են մարումներ, որոնցից 1-2 ժամ հետո ավելի ակտիվ բռնկում է տեղի ունեցել, դրա համար հրշեջները ասում են, որ անիմաստ է պայքարել նման կրակի դեմ։ Ինչպես տեղյակ ենք, Թուրքիայում հրդեհը հասել է պիկի, ոչնչացվում է քաղաքներ, գյուղեր, մարդիկ մնացել են անտուն, եղել են հարյուրավոր զոհեր, հազարավոր վիրավորներ ու անհետ կորածներ, վիճակը տագնապային է։ Թուրքիային օգնության են հասել մի շարք պետություններ, բայց սա մեր թեման չէ։ Ուշադրություն դարձրեք, որ սահմանին վերջին 2 օրը տիրել է խաղաղություն եւ Ադրբեջանը անցել է Թուրքիային օգնելու գործողության։ Հիմա իրանց ամբողջ ուշադրությունը դեպի Թուրքիան է, իսկ Թուրքիայից տարածվում են սարսափելի տեղեկատվություններ, մասնավորապես ամենասարսափելի նա է, որ Էրդողանը ամբողջ Թուրքիայի տարածքով մեկ հրդեհները թողած ողջ հրշեջ ջոկատները ուղարկել է դեպի Իզմիր քաղաք, որտեղ եւս ամենաակտիվ հրդեհն է ընթանում։ Այս առիթով գրում են լրատվականները, որ Էրդողանը Իզմիր քաղաքում փնտրում է իր որդուն, ով որ մեկ շաբաթից ավելի է չկա, եւ վերջին անգամ նրան տեսել են Իզմիրում, կապը կորել է նրա հետ, եւ ըստ տեղեկությունների նա եղել է անտառի մեջ կառուցված շքեղ ամառանոցում։